40 տարեկան հասակում մահացել է ճանաչված հայ-ամերիկյան բռնցքամարտիկ Վանես Նորիկի Մարտիրոսյանը։ Մահվան պատճառը եղել է սկվամոզ բջջային քաղցկեղը, որի դեմ մարզիկը պայքարում էր ընդամենը մեկ տարի։ Մարտիրոսյանը հայ և ամերիկյան բռնցքամարտի ամենաազդեցիկ դեմքերից էր։ Նրա վերջին մենամարտը կայացել էր 2018 թվականին լեգենդար Գենադի Գոլովկինի դեմ։ Կյանքի վերջին ամիսներին մարզիկը բացահայտ պատմում էր հիվանդության դեմ պայքարի և ապաքինման հույսի մասին։ Նրա խոսքերը, որոնք դարձան գրեթե հրաժեշտի ուղերձ, այսօր հնչում են հատկապես տխուր։ «Պարզապես աղոթում եմ Աստծուն, որ բուժի ինձ, աղոթում եմ հրաշքի համար։ Բժիշկներն ասում են, որ սա այնքան հազվագյուտ հիվանդություն է, որ աղետում է մարդկանց ընդամենը 1%-ին։ Գիտեք, եղբայրս մահացավ սրտի կաթվածից 40 տարեկանում։ Մայրս ու հայրս արդեն իրենց տեղն են ամրագրել նրա կողքին։ Նրանց ասացի, որ չեմ ուզում լինել հաջորդը»։ Սպորտային աշխարհը սգում է տաղանդավոր բռնցքամարտիկի կորուստը, ով պայծառ հետք է թողել բռնցքամարտի պատմության մեջ։